Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Գայանեի արդեն երկու երեխա ունենալու հանգամանքը չխոչընդոտեց նրա ու Սերգեյի միությանը։ Դեմ գնալով ընտանիքին Սերգեյը տեղափոխվեց Վարձով բնակարան։ Ծնողները համաձայն չեն էլ որ ասենք իրար հետ միանանք։ 2015 թվականի մարտի 7-ից այդ կրտուքը շրջադարձային եղավ Մարկարյանների ընտանիքի համար։ Աշկս էլ չի տեսնեմ, վնասված կա, տրանից հետո էլ չեմ աշխատում։ Կորցնելով 5 զգայարաններից մեկը, երրորդ կարգի հաշմանդամ Սերգեյը չի կարողանում հոգալ ընտանիքի ծախսերը։ Խանութում դեգատանը, փուրը, պարտկեր ունեմ, էլ ի վիճակի չեմ։ Ինչպես Սերգեյը կորցրեց աչքը, ով է մեղավոր և ինչպես է ընտանիքը ապրում կղզիացած առանց հարազատների կպարզենք միասին այսօր Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում, միացումից բաժանում կիսաբաց լուսամուտներից ներս։ Սերգեյը դեմ գնաց սեփական ընտանիքին ընտանիք կազմելու համար, բայց այսօր մնաց ձեռնունայն պատճառների մասին եկեք խոսենք հիմա, Սերգեյ Մարկարյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք։ Մենք տեսանյութում տեսնում ենք կարծես երջանիկ ընտանիք, հա, ձեր կողքին է դեռ Գայանեն մեր նկարահանումների ժամանակ։ Ինչ է փոխվում վերջին մի քանի օրերի ընթացքում։ Վերջին մի քանի օրը փոխվել է, ասենք, երեխաների երկուսին վերցրել է, մեկին թողել է իմ վրեն, լքե գնացել է, էլի, 5000 դրամի համար։ Իսկ ո՞նց է որոշել, որ երեխաներին տանել, որին թողել։ Ինքը իրանով որոշել է, երկուսը իր մոտ է, մեկ պստիկը իմ մոտ է, հիմա ես եմ խնամում պստիկի։ Լավ, գուցե պարզապես վերցրել է այն երեխաներին, որոնք ձեր համատեղ ամուսնությունից չեն, պայմանավորված է դրանով, և ձեր համատեղ երեխային թողել է ձեզ հետ։ Երկուսը իմը չի, որովհետև ես իրան սիրել եմ, ասենք ամուսնացել եմ, ես իրա երեխեքի մատով չեմ կպել։ Երեխաներ ունենալու հանգամանքը, նրան արդեն ամուսնացած լինելու հանգամանքը պատճառ է եղել, որ ձեր ընտանիքը, ծնողները դեմ են կանգնել։ Պատճառը, հա, դեմ են համատեղ միությանը, ինչու։ Դեմ են եղել նրա համար, որովհետև երկու երեխա է ունեցել, ասենք պատճառը դա է էլ, իսկ ես սիրելով իրան։ Սիրելով ամուսնացել եմ ու իմ ընտանիքը չի ընդունել իրան։ Գշտություններ եղել են, այսինքն անհաշտություններ եղել են ընտանիքում, դա սա միակ դեպքն է։ Անհաշտություններ չի եղել, պրոստը ասենք գումարային խնդիրն է, ես էլ որի վիճակի չեմ, ես երրորդ կարգի թոշակառու եմ, ապրում եմ ասենք, մինչև հետո աշխատել եմ, պահել եմ, դրանից հետո ես հիվանդությունից հետո մի քիչ խեղճանում։ Այսինքն վերջին 3 տարին մոտ ապրում։ Եկեք անդրադառնանք հենց այդ հանգամանքին, այն անձնավորությունը ձեր ներկայիս կնոջ, քրոջ ամուսինը ծանոթության պատճառն է։ Այո, ինքն է ծանոթացրել, դրանից հետո ծանոթացել ենք, ամուսնացել ենք, շփվել ենք իրար հետ։ Եվ հենց նա էլ պատճառ է դարձել, որ դուք այսօր տեսողության մասնակի կորուստ ունեք մի աչքի։ Ինչ է տեղի ունեցել նրա հետ։ Եկեք, ունեցել վիճաբանություն, ագնացել, ասենք, միջամտել եմ։ Ու միջև է եղել։ Վիճաբանությունը եղել է իր և իր կնոջ մեջ։ Ես միջամտել եմ, ասենք այոյան կգնացեք, այոյել եմ, վիճաբանել եմ, միջամտել եմ ու այսինքն ամուսիններով ամուսնական կռիվ է եղել, դուք փորձել եք համերաշխության եզրեր, հա, խաղաղության աղավնի դա։ Շատ լավ, պարոն Դավթյան, ձեզ մոտ է դատական գործը, որտեղ կարծես բացարձակ այդ մասին գրված չէ, գրված են շատ ավելի կոնկրետ հանգամանքներ դեպքի առիթով, կմանրամասնեք։ Բնականում երկուսի մեղավորությունն էլ հաստատվել է կապված վեճի հետ, եւ բնականաբար առաջնից մեղադրանք առաջադրվել է հենց նրա կնոջ քրոջ ամուսնու քենակալ, հա, ոնց հասկացա, գրական լեզվով այդպես էր գրած ամեն դեպքում դատական ակտում, եւ նաեւ ճանաչվել է նաեւ քաղաքացու մեղավորությունը նույնպես, այսինքն որ նա նույնպես հարված է հասցրել, բայց հարված է հասցրել նրա հարվածից հետո, սակայն նա ունեցել է կորուստ, առողջությանը վնաս է պատճառվել։ Նաև կա երկրորդ դատական գործ։ Իսկ միջազգ քաղաքացու նկատմամբ նշանակել են պատիժ 50,000 դրամ տուգանքի տեսքով, սակայն մյուսի նկատմամբ նշանակել են ազատազրկման ձևով պատիժ 2 տարի, եթե չեմ սխալվում, 9 ամիս ժամկետով, թեև նա նախկինում նույնպես, ոնց հասկացա դատական ակտից, կատարել է եւս
նորից հանցագործություն։ Այսինքն դատապարտված եղել է։ Այո, դատապարտված եղել է եւ այս փորձաշրջանից ելնելով այնքան լարված է եղել հարաբերությունները, որ ըստ դատական ակտի Դավիթ, անունը Դավիթ, Դավիթը ըստ էության իրեն ինքնավնասելու միջոցով փորձել է ապացույցներ ստեղծել, որ իբր տվյալ քաղաքացին իրեն վնասները հասցրել եւ դրա համար սուտ մատնության համար եւս դատապարտվել է։ Վերջերս այմիջոց դատական ակտը կայացվել եւ ըստ դրա վերջնական պատիժները գումարելու միջոցով նրա նկատմամբ նշանակվել է 5 տարի, եթե չեմ սխալվում, 9 ամիս ազատազրկման ձևով պատիժ։ Դա ձեր կնոջ ու նրա քրոջ հարաբերությունները այս միջադեպից հետո ինչպիսին եղան։ Ի վերջո միջադեպից հետո նո բացի այդ իրանք շփվել են, ես չեմ արգել։ Այսինքն ասենք իսկ քենին ձեզ հետ ինչպես էր։ Քենին իմ հետ նորմալ է, էլ է, իսկ ես քանի օր է արդեն սա հետափոխվում է գումար պատճառով, ասեն որ չեմ աշխատում մի բան, ի վիճակի չէ։ Այսինքն դուք պնդում եք, որ մինչև այդ երբ որ աշխատել եք, ամեն ինչ նորմալ է եղել, միակ պատճառը այդ գումարն է, ասենք որ բայց չէ որ 3 տարի է արդեն այդ պատճառը կա։ Այդ պատճառը ասենք դե իրանք ալանավորել են, ես չեմ արգել է որ իր ասենք իմ քենակալիտուն գնա գա իր քրոջը ինքը շփում ունեցել է։ Միջադեպը ո՞նց է եղել։ Հանեն վերկացավ, հավաքեց իրերը, ձեր ներկայությամբ է եղել բացակայություն։ Միջադեպը եղել է գումարի պատճառով, ոչ չեմ կարող աշխատեմ, իմ անհարավորություն չունեմ աշխատելու, որովհետև դե եթե չես կարողանում աշխատել, ես վերցնում եմ երեխաներին ու գնում եմ։ Հա, վերցրել եմ։ Դուք ինչ ասացի, գնում ես գնա։ Դուրը բացը գնացել է, ես վերջին անգամ խնդրել եմ, որ գա, այն էլ չի եկել։ Եկեք կոնկրետ հասկանանք, քանի օր է ձեր կինը տանը չէ։ Սի 4-րդ օրն է։ Այս 4 օրերի ընթացքում փորձել եք կապի դուրս գալ նրա հետ։ Անպայման։ Եվ դաժե ես խնդրել եմ, ինքը ասում է, ես չեմ գա։ Դե պատճառը ի՞նչն է, ես չգիտեմ։ Պատճառը ինձ դա։ Ո՞ր է գնացել։ Իրա մայրը, իրա քրոջ տունն է ամ Այն քրոջ, որի ամուսինը ձեզ վնասել է։ Հա։ Ինչու Սերգեյը ժամանակին հրաժարվեց սեփական ընտանիքից ընտանիք կազմելու համար եւ այսօր ինչու Գանեն չի պայքարում այդ ընտանիքի համար, փորձում ենք հասկանալ միասին երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Քիչ անց նաեւ նա է մեզ մոտ։ Միացումից բաժանում կիսաբաց լուսամուտներից ներս 41-ամյա Սերգեյը ժամանակին հրաժարվեց իր ընտանիքից, այսօր փորձում է վերադարձնել այդ ընտանիքի համար կռիվների պատճառ դարձած կնոջը։ Գայանե Հայրապետյանը եւս մեր տաղավարում է, եկեք լսենք նրան։ Մենք լսեցինք մի պատմություն, որ այս 41-ամյա տղամարդ ժամանակին դեմ է գնացել իր ընտանիքին, ձեզ հետ միանալու համար, եւ վերջին 4 օրերը դուք գումարի պատճառով թողել հեռացել եք։ Ոչ սուտա։ Ընդամենը 5000 դրամի համար։ Ոչ սուտա։ Ինքը ստում է։ Ինչն է ճիշտ, խնդրում եմ մեզ ասեք։ Հիմա ես պատմեմ, ինքը այնքան ստոր իմ համար տղա դարավ, ես 5 տարիյան սիրելով, հիմա իմ փեսը։ Ես Ռուսաստան մամայիս մոտ եի։ Ես եկա քուրիկիս հետ ապրելու, ջերմ էին, փեսեսու ինքը, ընկերներ են եղել։ Իմ փեսանու։ Ոչ թե Դավիթին է վերաբերում։ Այո, Դավիթն է։ Ով հիմա դատապարտված է։ Այո, Դավիթն ասեց ինձ տեսել էր Սերգեյ, ասեց իշլավ աղջիկա, ասես գյաժին, ասես նորա էլ իմահացեք, 40-ը իրոք չեր հելը, ես քի մեջ է։ Ասես ես կխոսամ քենիս հետ, խնդիր չկա, ասես։ Ինչքան ժամանակ էիք ամուսիններ, որ մահացել էր։ 10 տարի։ Ինչից է մահացել։ Թոքի ռակ։ Ասել է ես քի մեջ եմ, էլի կարիք չկա, ասես դե ինքն էլ ամուսնացած չի, բայց ծնողները դեմ են, կարող է եւ չթողեն։ Իա ծնողները մարդիկ են, էլի։ Իա մաման որ կանգնացրեց, ասես բալես։ Ես եթե երեխա չունենար, մեծ սիրո կընդունեի։ Դա կապ չունի ամուսնացած, բաժանված ես մահացած ամարդդ։ Երեխաները կան, հերրու էլի ասեց իմ տղայից։ Դեմ էին մի խոսքով։ Այո, հիմա խնդրում եմ վերադառնանք պատճառներին, պատճարը... որը քիչ առաջ ձեր ամուսինը իր կողմից հնչեցրեց։ 4 օր առաջ ինչ է տեղի ունենում, որ դուք թողնում եք ուրեմն ձեր երեխային համատեղ։ Եվ ինչ եք թողնում հենց այդ երեխային։ 3 ժամը 2-ն էր, մաման ինձ գումար տվեց, ասաց կտանեք լուսը կմուծեք։ Դե չի աշխատում, աչքը որ տենցա չի աշխատում։
ասում է ի՞նչ անեմ, հո չի գնագողություն անի, ես թույլ չեմ տա կյանքում անի, կարում ենք լավ քիչ բանով ապրենք, գումարը դրած էր բաժակի մեջ 5000 դրամը, ասե հոսանքը կտրելն, ասի ուրա գումարը 5000 դրամը, ասես չկա, ասի ոտ առավ գնաց այդ 5000 դրամը, ու դու գիտես ով ա տվե, ինչի համար պետքա մուծենք, բայց չկա, 3000 դրամն էլ վերցրես ձեռիցս, ասի վերցրու, այդ լնի քեզ, ինչ ճիշտ է, ինքը խմող տղայա, խմ վերցրեց, խմեց, ճիշտ է, արգակոլիկ, մազերիցս բուր քաշեց, ու հետ դուրս արի, ասում այս տարից, ոնց որ ես սեփական, պապան ա գնել, ես էլ ապրում եմ, ասի լավ, դուրս արի, ասի չեմ հելնում, ինչքան դուրս եմ եկել, գնացել եմ քվորս տուն, ապրել եմ հերիքա, այսինքն նա էց ես տանից դուրս արա, հա ինքը անում, անում, ոնց էք մեկնաբանում, Այս ժան տանեց դուրս չեմ արա։ Հանում ես, կարյաս հարևաններին հարցնես, չեմ զպարտում, իմ թանգագույն գերեզմա, ես երեկ օրա տխմար ես ջղայլացել եմ, հենա, հենա, ես սաղի դեմը կգնայի մանկը կայ կապրեի, կներեք մի բան ձեզ հարցնեմ, երեխություն մի բան արձի, հիմա պատրաստեք վերադառնալ, հիմա ինչ եղել եղել, նայք, ասում է, որ նայք, ըստ ձեզ 5000 դրամի պատճառով նա ձեզ տնից դուրս է եկել, հիմա ինք ասում է, որ ես երեկ, երկու օր առաջ ինքը ձեզ զանգարել է, խնդրել է, որ վերադառնաք, պատրաստ եք թե ոչ, եղել է իրականում այդ զանգը, հա եկել է, խնդրում եմ, ելք խմելս կթարգեմ, խնդրում եմ, հա եղել է, չեմ կարա զպարտեմ, չեմ ուզում քեզ, աստված, ինքը հասկացեք, որ ես ոչ հասկանում եմ միայն ստրեսային իրավիճակներում է ձեր, չեմ կարող, ցավտան օղին խմում գալիս է, ահա այս դրանը է արտահայտության համար, գալիս է մազերիցս յա պետքա բռնի կամ կներեք արտահայտությանը, խորխի վրես կներեք, կա խորխում ա վրես, խի կարելի է, չէ, 6-5 տարի ես հանդուրժել եմ, հանուն Էրիկի խաթր, այո, հա հանդուրժել եմ, իսկ երեխաներին ոնց էր վերաբերվում, երեխաներին լավ վերաբերվելա, չեմ կարա զպարտեմ, եղելա, չեմ կարա ասեմ վատ ապահե, որը տենց աշխատելա, վատ չի պահե, բայց կոպտում ա, դե Էրիկը որ չկար, ինքը շատ լավ էր իմ երեխան հետ, Էրիկը ծնվավ, ինքը փոխվավ, այսինքն փրթեր հացը կերակրեր, ամանը կփասում էի, աստված ջան, շատ լավ, ի՞նչ փոխվեց դեպի ու Էրիկի, պահ Էրիկին, հանգար որ ուզում են երեխեքով խաղալ, ասում է դու ի՞նչ մայր ես, դու Էրիկի մայր ես, ասում եմ Էրիկ, երեք մատս որ կտրես արուն չի գա, մայր եմ, ո՞նց կլինի, որ մեկ երկուսին սիրե, մեկին չսիրի, այսինքն համատեղ երեխայի ծնվելուց հետո նա արդեն ժողովրդություն է, ու քուրը գգա ու կսկսի, դու բանա, ես Էրիկի խաթր եմ քեզ հարգում սիրում, դու իմ համար հեչ ես ես տանեց, գա երախոն սուսպուս կվերցի, ինքը պահելա, դուք խոսում եք այն քրոջ մասին, ով նաև ապրում է ձեր հարևարությամբ, ճիշտ է, յա քուր յա տունը քանդեց, ի՞նչ է արել քույրը, ինչով է նամաստակությունը, գալիս է, եթե իմ երեխեքին պարտավոր եմ աշկը, տենց պես էտ աշկը թապել տվեց, սենց պտի պահի, պես ասում եղելա, հիմա չենք հետ վեր, մարդնել կրում այա պատասխանը, դուք նշեցիք, որ ձեր բաժանության պատճառը իր խմելն է, ու ձեզ վերաբերվել, բայց ասում եք քույրն է ընտանիքը քանդել, մի փոքր անհասկանալի, քույրն էլ շատ միջամտում, անթադ գալիս երկու բորբե կարու, մեր գետի մեկ պահում, կարա քարցում եք 10 լավ եմ անում, իմ ընտանիքի դեպի անց կոտեմ իմ աման այսօրվա դրությամբ ինձ պահում եւ հաց տալի, յան ստանում, 4 օրա իր մամանը պահում, դու աշխատես, 6 տարի ես եմ պահում, ոչ չէ, փարոսով եմ ապրում, 6 տարի ես եմ պահում, չեկել աշխատ, հա փաստորեն, բայց դու ես միշտ չեմ, բայց երեխաներս մի այդ տղամարդիկս ցնգավ ամեն ինչը, դները կարտահայտությանս համար ես ցույլ չեմ տվել, որ ինքը աշխատի, մենք փորձեցինք ընդհանուր հայտարարի գալ քրոջ է ձեր Հասմիկի, հասկանալու համար թե իրականում ձեր խոսքերը որքանով են ճշմարտացի, տեսեք թե Հասմիկը մեզ հեռախոսազանգի ժամանակ ինչ պատմեց, լավին քանոպես կապչում եմ իրանց, իրանց ընտանիքը ինձ չի հետաքրքրում, իրանք իրանց ընտանիքի հետ վիճում են, փողի համար են վիճում, չունենալու համար են վիճում, տուն չունենալու պատճառն է, ինչ քուր, քուրը ի՞նչ կապ ունի, ինքը թողի գնացել է իր ամառն ու հորմոտ ավուրա գնացել, այն մարդն դուրսն է մնացել թափառականը, ո՞նց կարելի է այդ մարդու հետ այդ բանը քայլը դիմեն ու իր հետ բան ասա, միջամտություն անեն, մտերմություն անեն, այտենց բան հնարավոր է, ես այդ մարդու հետ չեմ կարա, ես իմ մենակ միայն այն դեպքում եմ իրան օգնել, որ Էրիկը ծնվելա ու իմ աղբոր խաթր մտել եմ, հելել եմ, օգնել եմ այդ ընտանիքին, այդ մարդը հիվանդա, իր աշկի պատճառով իրանք վնասը տվել է, իրան ինվալիդ են սարքե, այսօրվա դրությամբ այդ մարդը չի կարողանում աշխատի, մի աշկից են թուլացել, հիմա նման դեպքում ստիպում ասում գնա աշխատի, որտեղ աշխատի, ինչ օգնություն ձեր բերի, որ մենք էլ պարտական չենք ամեն մի րոպե իրանց օգնենք,
Հիմա ինքը ես իմ տան մեջ նստած, ես իրան ինչ անեմ, գնամ ինչ անեմ, բան անեմ, ասա, վերեմ փեշերը բռեմ, կսեմ կողքս, ասեմ ապրես, լավ ես անում, ապրես, երկու ընտանիքի երկու երեխու տերը։ Իրականում որոնք են ձեր մեղադրանքները այս կնոջը։ Ես ինքը սա բախտել հատում այդ գնա բանը, ես հիմա դուրը փակել եմ, ես միլիցիաներով պլոմվել եմ դուրը, ինքը ասի դե հիմա դու դուրս մնա, տուն ունես, տեղ ունես, Աստծուն փալք, ընտիր տուն ու տեղ ունի, թույթա ապրի, ես եմ վարձակալես, ես եմ ամեն ամիս գումար տալի։ Դավիթի միջադեպը ինչով էր պայմանավորված, ի վերջո ինչ է եղել, որովհետև մենք երկու տարբեր բան լսեցինք։ Որ աչքը տենց արի։ Այո։ Ով է ում հայոյել, որտեղից է կռիվը։ Ես Անի տանը ռեմոնտ արեց, գնաց Արտաշատ, աղբոր ասեց այդ տան է պատիվ տան։ Կյաժը, փեսես։ Հա ասես լողանան գանք համել գայան, ասի արի չգնանք, խմելու են դեպքա լինելու։ Մամաս ասեց մի գնա Սերգե։ Մեղքես, մի բան կլնի։ Չլսեց գնաց, ասի դե լավ, ես էլ եմ գնում։ Դա ենթադրում եք, թե դա սովորություն էր, որ նրանք պիտի խմեին, սկսեն իրար հետ կռվել։ Դե խմած մարդա։ Այսինքն նախադեպ էր եղել, էլի եղել, որ խմեին վիճեին, կամ չեմ ասում, նմանատիպ է։ Դե ես ասեմ, որովհետև ինքը լախոս ունի։ Իրան ինչ էիք դուք ձեր այդ կյաժը ասացին։ Նես մի տեսակ ոնց որ իրան հանդուրժում եք եւ պաշտպանում եք։ Իսկ իրան որովհետև իմ մամա լավ փեսա ա եղել, հայոյան ինքը որովհետև քֆուր հայյան քարել աշկա հանելա, ես չեմ ասում լավ բան արել, փեսած, փեսած շատ վատ բան արել։ Լավ, ով է մեղավոր եղել։ Մեղավոր երկուսը, Մենակյան չեմ մեղավոր։ Ով է սկսել կռիվը։ Կռիվը սկսելա հայյան կտվելա, կյաժներ խփելա ես։ Այսինքն փաստորեն նա է հայը։ Հայը քֆուր արել։ Ո՞նց է եղել, ինչ պատճառով։ Պատճառ չկա, ինքն ու ինքը կռվում են, ինքը միջամտեց, ասեց ի՞նչ ես ուզում էլի, փող էր ուզում կնոջից։ Դավիթը։ Հա, կնո։ Ասեց ի՞նչ ես ուզում։ Դավիթի կիննա Իրանից գումար ուզե, վիճաբանել են։ Ինքը մտան մեջ, միջամտեց։ Ինքնա միջամտեց։ Հա, ես միջամտեցի, ասեց արի ես ասել եմ դու գոր չունես իրան ընտանիքնա։ Ու հայոյանք տվեց, ասեց իրա եղբարը։ Ով հայոյանք տվեց գանը։ Սերգեն, որ մամայի քֆուր արեց։ Ու սուտա։ Կյաժին։ Ահա, ասեց իմ ներկայությամբ ապացել են դա, ասեց դեթի ասում։ Նախմած են բոլորի, չեն հասկանում վերելը։ Լավ արդեն ստելա, թվայա ստուգում։ Այսինքն այն ինչ որ դուք ասում եք, նույն ձևի ոստիկանությունում եք ցուսմունք տվել։ Ես ցուսմունք տվել եմ, ես ոչ մեկի։ Այսինքն նույն ինչ որ դուք ստեղ ներկայացնում։ Լավ, մի բան հարցնեմ, այն տպավորությունը, որ դուք իսկական Դավիթին բավականին լուրջ պաշտպանում եք։ Պաշտպանում եմ, որտեղ իմ համար եղել է լավը։ Իմ համար եղել է լավը, բայց ձեր ամուսինն է, ձեր երեխայի հայրը նա։ Այստեղից է եկել այս խնդիրը, հասկանում եք, որտեղ դուք ճիշտ իմ, եթե դուք ճիշտ կնոջ կերպարում լինեիք, չգիտեմ, կվիրավորվեք, չեք վիրավորվել։ Այդ դուք եք մեղավորը, ոնց կարելի ասել, իմ համար լավ փեսա եղել, բայց ձեր համար լավ ամուսին չի եղել, ձեր երկու երեխաներով գնացել է դեմ իր ընտանիքին, ձեզ ընդունել է, ես չեմ ասում, որ դա ձեր վրա ստվեր է եղել, որ, բայց դուք հասկանում եք, ինչ եք իմանում։ Հա, ես չեմ ասում ինքը ճիշտ բան արել, տվել աչքը հանել, շատ ծատ բան է։ Ոչ, ինքը էյության բարի ու խեղճ տղամարդներ եք իարքե։ Այդ դա պատճառը ունի թողնա շատ բան եք բարում։ Անհարմար չէ, որ երեխայի մնալու պատճառով իրան տանիքը թողել այս տղամարդը, թողել, այլ չի կարել։ Ծավալ տանեմ ինքը սիրում է այդ երեխուն չի կարել։ Դուք բնդում եք, որ հիմա նա ազդեցության տակ է, ինքնուրույն չի կարացնում։ Հա, ինքնուրույն չի անում ինքը։ Ես գնացել եմ։ Ո՞վ է հիմնական մեղավորը։ Մեղավորը իրան տանիքն է, իրան մայրը, իրան Իրա քույրը Անին մտել եմ իրա տուն։ Անին, այո, եկեք լսենք Անին, Անին էլ իր տեսանկյուններ մեզ պատմում, որտեղից է սկսել, ինչի եւ ինչ է հիմա տեղի ունենում տանը։ Ինձ ով արև չի տալիս, հանգիս չի տալիս, խմում է գալիս է մեր տուն, ու երեխեքի ստեցելա։ Իրա քույրն ասում է, երեխեքի չես վայելելու, երեխեքի գլուխը ուտելու եմ։ Իմ քույրին դուշմանը չի, իրա մարդն է իմ դուշմանը, մենք իրաց հետ ինչի համար ենք դուշման, ես իմ քրոջը դուշման չեմ, ինքը իմ արունն է, ես չեմ կարա դուշման դնեմ, իրա ամուսինն է իմ դուշմանը։ Ես արգելել եմ, ճիշտն ասած մամայիս արգելել եմ, ասում եմ չգնաս ընդեղ, չգաս, խմովա։ Քանա տետն սպանում է գիշերները, հա, իրա մայրա հերնում էր, դե թույթար ազապ աղջիկ առներ, ոչ թե երկու երեխա տիրոշն առներ, որովհետև Ալկաշա իմ քրոջ երկրորդ ամուսինն է, էլի ինքը Ալկաշա չի հասկանում ինչ անում։ Սերգեյը կարողա միտեղ բողոքը հետ վերցնել, իր քուրը չթողեց, ասեց միչև վերջ դու պիտի բողոքես, որ ինքը նստի, փող էին ուզում 1000-2000 դոլար փող էին ուզում, որ բողոքը հետ վերցնեին, չունենք, որտեղ ես տան։ Որ եկել ավ ծնողի դեմ երեխուն ծեծելա, ո՞նց կարա շբողոքես։ Հավայինը հիմա դրա համար է ստեղ։
Գնացել են երեխուն վերցրել էին այն տղա երեխուն, դատաբժշկի թղթերն էլ եկել պատասխանել։ Ինչ մուր հանելու պատմություն էին վերհանում, որ երեխաներին ծեծում եք։ Ես երեխաներին չեմ ծեծեր, աջ ջան։ Չէ, ինձ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ մայրիկն էր ձեր կարծես, կողքից ասում էր, եթե նորմալ տղամարդ լիներ, խմող չլիներ, երկու երեխա տեր կնոջ հետ կամուսնանա։ Դա էլ իմ լավությունն է։ Եթե ձեր ընտանիքն էր ձեզ արդեն պիտակավորում, ինչի՞ ասում։ Մենք բոլորն էլ հետաքրքիր չենք։ Հրաշյան, ներեկություն եմ խնդրում, դա իմ լավությունն է, որ երկու երեխու տերը։ Համ, ես այ մարդի բան գոհ եմ, ցավը տանեմ, չեմ վիրավորում եմ, ասում եք ձեր ամուսնու կողքին կլինեք, յուրաքանչյուր կնոջ պարտականությունն է իր ամուսնուն թիկունք լինելը, իր ամուսնու կողքին լինելը։ Եվ եթե այդ ամուսինը ամեն ինչ քողարկել է, ամեն ինչի վրա վանցել է, որ ձեզ հետ լինի, ուրեմն Դավիթի փոխարեն դուք ձեր ամուսնու կողը պիտի բռնեք առաջին։ Եվ երկրորդ, երբ որ դուք իրեն մեղադրում եք խմելու հարբեցողության մեջ, միաժամանակ նշում եք, որ ձեր քույրը եւ իր ամուսինն են միջնորդել ձեր ամուսնությունը։ Այդ դեպքում եթե ընկերները չեն իմացել, որ ինքը հարբեցող է, չի ասե ոչինչ, ինձ ոչ մեկ, բայց Դավիթի չէ ասել։ Ագան է, երեխաների մասին էին խոսում ձեր տանը, որ ծեծում է ձեր երեխաների, նման բան կա։ Ծեծում է, հա, ինքը խփում է։ Եթե այդքան վատ տղամարդ է, ինչի՞ է դուք ձեր փոքր համատեղ երեխային Էրիկին է խոսքը վերաբերում։ Թողել է տղամարդու մոտ ինքնա վերցրել։ Չի թողնում։ Չի ասում, դու բոմժ ես, մնալու տեղ շատ ունես, որ երեխուն տանես, իմ քուրնապա իմ քուրն է պահելու է։ Դե այսօր գնամ Էրիկին կվերցնեմ կտենաս։ Ինքնա վերց։ Այսօր գնամ կվերցնեմ կտենաս։ Ես կարծում եմ, որ դուք լուրջ ազդեցության տակ եք ձեր քրոջ եւ ձեր մայրիկի միջոցով, լսեք, խնդրում եմ։ Ես կարծում եմ, որ դուք պիտի վերանայեք ձեր վերաբերմունքը, եւ գիտեք ինչ, ավելի ճիշտ կլինի, որ այն երկու երեխաների ու ձեր մեկ երեխայի հետ միասին ապրեք այս տղամարդու հետ։ Մի քիչ խմող է, մի քիչ աշխատող չի, բայց դուք որպես կին շատ ակտիվ եք ու կկարողանաք ճիշտ ուղղություն վարձալ։ Ես երկու կողմից եմ փորձում հարցին նայել, բայց ես ին վրա եմ ուսում օրինակը բերեմ, որ որևէ մեկը չվիրավորվի։ Դուք ո՞ր մի տղամարդու հետ կապրեիք, որը խորխում է ձեր վրա, եթե իրականում դա համապատասխան է իրականում։ Բայց տեսեք, այս տղամարդը երբ որ աչքը վնասվելա, մի րոպե, եթե պատճառը հրաշալի է, 41 տարեկան տղամարդը Լիցը տարվա մեջ արդեն։ Սա միլիցիայությունը ինձի ճանաչում է։ Լավ, եկեք հարևաններին էլ լսենք, հա։ Հարևաններին լսենք, կողքից ինչպիսին էր այս ընտանիքը։ Ոչ չի դեմ գիտացում չու, ճիշտ ասած, ինչի նա չէ շփվում արդեն։ Մնացեք նայեք խոսած։ Ինչի՞ չգիտեմ։ Աշխատող մարդիկ են, իրենք իրանցում, մենք դեռ չենք շփվում։ Իրանց հետ։ Ահա, ո՞վ խմում է։ Ոչինչ չեն կարող ասել։ Գնաց իրանք են դիմել, իրանք են մոտիկ ասել։ Ազերջան, կներեք իհարկե։ Այդքան անկուտրական մարդ չեմ, բայց ոչ չի։ Դե խմում է, գիտես, ասենք ամեն մարդ կան բախամի խմում է։ Պրոստը մարդկար չան հանգստացնի, թե չէ խմելը ինձ թվում է։ Ինքան հանգստացնում է։ Դե ոչ միշտ, բայց առնում ապահեմ, որ մի քիչ ժխուրանում։ Հենց այդ Կարինն էին ինքը, այո։ Պաստոն ձեր տանը այնուամենայնիվ ծայներ կան, խմելու ասին բոլորն են։ Ծայներ լինում առաջան, ես շնում եմ ծածկել։ Ասենք աշխատանքից երբ ոսկե օրինակ խմում եք։ Ահա, որ երկու ես խմում եք։ Ես խմիչ չօգտագործում եմ, ասենք աշխատանքից հետո երկու բաժը։ Սերգեյ, բայց ես ասում եք 3 տարի չեմ աշխատում, որ աշխատանքից հետո։ Չէ, ասենք պահա լինում հարևաններից գալիս են, ասենք փետ ցաղ ջարդելա կամ մի բան ալնում, այդ մեմ անում եմ, բերում եմ իրակ։ Վերջին 3 տարին դուք ինչով եք ապրել, եթե ապրել եմ ես Փարոսով իմ թոշակում։ Ես Փարոսից հիմա 7000-ը հանում եմ գումար, մանկապարտ եզենք տալիս Էրիկին, մանկապարտ։ Էլի շնորհակալ եմ քաղաքապետին, որ դասավորել է իմ երեխան մանկապարտը։ Ես ո՞նց եք դուք հիմա պատկերացնում այս իրավիճակը։ Ձեր ամուսինը, դեռ ներկայիս ամուսինը, հա։ Ո՞նց հասկանում եմ ձեզ ուզում է վերադարձնել։ Դուք ինչ ես ես ուզում եմ իմ երեք երեխաների հետ ապրել։ Իմ մոտ տպավորություն ստեղծես, որ նա չի ուզում, վերջապես լավավոր կարողանում եմ դրա մասին խոսել, որ ստեղ քրոջ գործոնը շատ ավելի շատ է, քան նույնիսկ մենք հիմա նկատենք, որտեղ քույրը մնացել է առանց ամուսին, եւ նա չի հանդուրժում, որ իր քույրը ունենա ամուսին։
Եթե ամեն ինչ կանի, որ իր քույրը եւս լինի իր նման, եւ հետո երբ որ դուք խոսեք իրանից, հետո դուք եւ ձեր քույրը, ես տեսա դուք ոնց էիք խոսում երեխաներին, ձեր արանքը այդ բոլոր բաների մասին, որ խոսում եք, մինը ստացեք, ձեր երեխաները կմեծանան նույն ոգով, այ ես տեսա հա դա բանի մեջ, դուք դա իմացեք, ձեր քույրը հիմա ձեզ արչի ծառայություն է հատուցում, հետո դուք դա կհասկանաք կանցնի ժամանակ, բայց կլինի ուշ։ Հիմա մեր եթերում եւս մեկ փոքրիկ դատար, որից հետո այստեղ է Գանեի Մայրը, ով ինչպես ինքն է ասում, գալիս է հարցին վերջակետ դնելու։ Ինչպես կիմանաք մի քանի րոպեից մեր տաղավարում։ Հեռու մի գնացեք։ Սերգեյը սիրահարվեց այրի կնոջ, երկու երեխաներով եւ որոշեց նրա հետ ընտանիք կազմել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Գայանեի արդեն երկու երեխա ունենալու հանգամանքը չխոչընդոտեց նրա ու Սերգեյի միությանը։ Դեմ գնալով ընտանիքին Սերգեյը տեղափոխվեց Վարչով բնակարան։ Ծնողները համաձայն չեն ելը, որ ասենք իրար հետ միանանք։ 2015 թվականի մարտի 7-ից այդ կրտուքը շրջադարձային եղավ Մարկարյանների ընտանիքի համար։ Աշկս էլ չի տեսնեմ, վնասված կա, տրանից հետո էլ չեմ աշխատում։ Կորցնելով 5 զգայարաններից մեկը, երրորդ կարգի հաշմանդամ Սերգեյը չի կարողանում հոգալ ընտանիքի ծախսերը։ Խանութում դեգատանը, փուրը, պարտկեր ունեմ, էլ ի վիճակի չեմ։ Ինչպես Սերգեյը կորցրեց աչքը, ով է մեղավոր եւ ինչպես է ընտանիքը ապրում կղզիացած առանց հարազատների, կպարզենք միասին այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Միացումից բաժանում կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք վերադառնալով տաղավար, այստեղ ենք հրավիրում նաեւ Գանեի Մայրիկին, տիկին Արաքսիա Հայրապետյանն է մեզ միանում։ Դիմավորեք։ Բարի երեկո։ Դուք ասել եք, որ վերջակետ պիտի դնեք այս պատմությանը։ Հա, ցավը տանեմ, հոգնել եմ ես կյանքից։ Ինչո՞վ։ Ես հոգնել եմ։ Ես հիվանդ ամուսին ունեմ։ Իմ ամուսինը երբեք չի խառնում, ինքը կյանքի անznավորությունն է, կյանքի մարդը։ Ին հիմա ամբողջ այդ կալանավոր երեխային ինքն է պահում։ Իմ ամուսինը հիվանդ մարդ։ Ի վիճակի չեմ ես անախորժություններին։ Մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, չորս անգամ, ինչքան կարելի է։ Նախնական զրույցում դուք այդ անձնավորության հետ կապված ասում էիք, որ ձեր այս փեսան ամեն ինչ անում է, որպեսզի նրան էլ ուղարկի կալանավոր։ Հա, իմ ամուսնու։ Այո։ Որ մի ծնողը, որ մի ծնողը կմտնի տան մեջ, իրական կան կհայոյի կհարցակվի վրեն, ու իմ ամուսինն էլ նենց է անում, հրհրում է, որ իմ ամուսինը մեծ մարդ է, կարող է միատխապես տա մնա տեղում, հետո ես ամուսինը միլիցիայությունը ասեցի, ասել են դու մանվել չխառնվես երբեք, մենք մեր հարցերը կլուծենք իրա հետ, ամուսնուս ասի դու նստի տեղքո, ոչինչ, իհարկե դու ես քրփում, ինչ ես անում, չէ որ ծնե բերել եմ լուս աշխարհ եմ բերել, դու ով ես որ գաս ձեր բոլոր պատմությունների մեջ ոստիկանությունը ներգրավված է, չէ, ծայրահեղ դեպք, այո, որ չեն կարողանում դիմադրել, որ չեն կարողանում գլուխ հանենք, ինչ անենք, բա։ Կարող եք ինձ օրինակ բերել, ինչին որ չեք կարողանում դիմակալ։ Չեն կարողանում, իրանք։ Հա։ Այ հեսա, արեք ցույց տամ։ Հələ հետքերը կա։ Արիստես, հրաշ ջան։ Իհարկե։ Նեշի որ դու ես սրփանում ես, ասում եմ, սուրբ չեք ընտանիքով։ Այսի կրվի հետքերը, իրանք ամբողջ, իրանք մարդ կանիք, իրանք ամբողջ, ոչինչ չտեսա։ Եղավ։ Մեղքը դու ես։ Ինչ է, կտրվել է։ Հա, հասան ախպերը։ Ախպերը, որ գալի ասես իրիկին, որ գալի ասես իրիկին, հասան տուր որ կտաս իսկանին։ Մենք չի համա։ Միլիցեքի որ խփեն համարները հանել, ինչ ես ասում։ Ես ես մի բան հարցրեմ, հա դուք ձեր երկու փեսեքից ո՞ր մեկին եք ավելի շատ։ Ոչ մեկին է չեմ սիրում։ Ինքը ոչ մեկին է։ Երկուստե խփել տանջված կինա, նա տանջված կինա։ Լավաշով թոնիով լավաշ է քում։ Լուսյունը 5000-ը տարած։ Քանի որ դատական գործը ես ինքս նայել եմ, նաև գիտեմ ձեր մյուս փեսու մեղադրանքները, նաև վերջին մեղադրանքը, որը դեկտեմբերին 2017 թվականին ամեղադրվեց, ես ուզում եմ մի բան հասկանալ, էլի այդ դեպքում ցե որ ձեր մյուս փեսենը ինքնավնասման միջոցով սուտ մատնության մեջ մեղադրվել։ Այսինքն այն ինչ որ դուք հիմա ցույց եք տալի հետքեր, նույն հանգամանքը ձեր փեսեն ինքն իրեն վնասել է եւ ըստ էության դրանում մեղադրել է մյուս փեսային։ Հիմա հազար անգամ։ Հիմա նայեք, ներեգություն։ Դուք էլ նաեւ նկարահանման ժամանակ մեկ արտահայտություն արեցիք, որտեղ պարոն Մուրադյանը եւս նկատեց, ասեցիք, եթե նորմալ մարդ լիներ, նա երկու երեխա ունեցող այրին կարող, այսինքն դուք դրանով ինքներդ մեղադրեցիք ձեր աղջկան։
Այսինքն ձեր աղջիկը պետք է կներեք, արդեն կյանքը խորտակվել էր ոչ մեկի հետ ճամուսնանալ։ Այսինքն այն մարդը, որը կփորձի ձեր աղջիկը այդ ամուսնանալ, նշանակում է նա արդենիս բացասական է։ Այ կարող եք դա բացատրել։ Ես կարծում եմ ձեր աղջիկը պետք է դա շատ լավ գիտակցի եւ հասկանա, որ դու կստերության։ Մեռնեմ, բացատրեմ։ Մենք այդ տունը փեսես այն որ նստած է։ Վարձել էր, վարձով ապրում ենք։ Ես, ամուսինս, աղջիկս երկու երեխե կտեղ ենք ապրում։ Ոչ բարովին ծանոթացրեց, ասի աշկս վախեցել է գայան, տնտղի, ոնց որ ասած հայկական բան, նոր առ ասի, նայ գայանը ես չլնի։ Կներեք, էլի։ Ներողություն, ուզում եմ հասկանալ։ Կտանքների ենթարկում է Սերգեյը իր կնոջը։ Իս ձևից ինչու ոստիկանություն հաղորդում չեք ներկայացնում, չեմ հասկանում։ Իրապես երկու տարի ինձ ավելի հետաքրքիր է, պարոն Դավթյան, մի հանգամանք։ Ես չգիտեմ, դրա մասին գուցե քչերը գիտեն, բայց ձեր այդ փեսան ստիպել է, որպեսզի ձեր մյուս աղջիկը ժավել խմի։ Չի ստիպե, իմ աղջիկը ստրեսա տարե, ասելա նայի, որ քեզ լավ չփայես, ես ժավել խմեմ։ Մարդ ճիշտը պետք է խոսա, էլի սուտ։ Ոնց է եղել։ Ինչից է եղել այդ ստրեսը։ Ես դե ինքն էլ էր խմող, իսկ ճիշտ նա էլի, իմ բախտը չբերեց, որ ես լավ փես եք ունենայի։ Բայց ձեր բախտը նախ չբերեց, որ դուք լավ աղջիկներ ունենաք։ Եթե դուք լավ աղջիկներ ունենաք, լավ ամուսին ունենայի, լավ իմ աղջիկներ կլավ։ Ես համակրացել եմ, համիդյալ եմ, համակրում եմ։ Կարաս է հարցում լասես։ Մի րոպե լսեք, ես օրերը լսեք, ինչ եմ ասում։ Իմ երեխան այսօր տետր չունի, արդեն աղջիկ է։ Զանգելա մամա, սոված եք ասեմ արդեն։ Մի րոպե, մի րոպե։ Ես կորալ եմ, ես բաշակով ջուր եմ խմել։ Մի րոպե։ Մի գերացում եմ։ Ես այսօր հերոին չվերցնեմ կոզերից ունեմ։ Ես հիշերա ժամը 10-ից։ Ժամանակ այլ է, գիշերը խաշես կերե, խորովածես կերե, հավատես կերե։ Ես եմ ուրանում, մի խոսա։ Բարական տանի քո մամա, մի մամա այդ առավել չի։ Դե ուզում ես ասել։ Ես հասնեմ բծերանի։ Քո մամա որ կայուն լավ տղաներ չի։ Եսի քո մամա Կանյում այլեք ասում է հարևանին, լավ արս չի, ես ուրախ եմ, որ բաժանվում է։ Իրա մամայինք հասի պրծել է։ Բերանս մի պատ։ Գան է։ Բերանը կարոչը դրան դեմը կայնը մա։ Միրի չես է կան դրան դեմը աղաց է։ Ես ոչ իմ ընտանի չի եմ բաժանվում է։ Դուք սիրում եք ազատ կյանք։ Ես իմ տայի երեխեք հետ Եվրոպե։ Ես եմ ուզում իմ գորիկա հայոյան գլսի, որտեվ չունի ծնող։ Դու ուղղություն չես տալի իմ երեխոն։ Կոն տանիքն է։ Բայց ինչու չունի կնող։ Գայան, հիմա վերջապես ես օբյեկտիվ բան եմ լսում։ Գայանին օրը ժողով եմ։ Ասում Գայանը գերտուն է բաց։ Երեխեքին մի թող քո քրոջ երեխեք հետ խաղա։ Այսինքն քրոջ երեխաներն են պատճառվում ձեր երեխաները հավոյում են։ Այսինքն ինչով են հավոյում։ Ոնց քփուրներ է իրանց տան մեջ էլ դուս։ Ումից է գալիս անից։ Իրա հորից, իրա Դավիթից։ Չէ, իրա Դավիթը չկա։ Բա ում հորից։ Գանեի հորից։ Դասատուի հասատուի խոսացեք, ասեք բարդական է այս երեխան։ Այսինքն Գանեի հայրն է հայոյողը։ Ահա։ Գանե ջան, դասերդ էլ գորիկի։ Երեխություն, մեկ հարց էլի ձեզ։ Երեխություն, դուք ասեցիք քիչ առաջ։ Տիկի։ Էրիկա էլի, նորմալի բանկա բա։ Ես էլի Գայանը։ Գայանը։ Կարում այսենք։ Գայանը, երեխություն։ Իջալակի գոճարը եթե ճանեմ ամենուր, ամենուր։ Կսրբեմ սաղի ոտի տակն է կանը։ Խնդրում եմ, մի իմ մի հարցի կպատասխանեք, մի տեսակ այդպես է թվում, հա։ Երբ որ դուք չժխտեցիք, որ այս տղամարդը, երբ որ առողջական խնդիրներ չուներ, որը ձեր փեսայի հետ է կապված, հա, մինչև աչքի հետ խնդիրները, նա ձեզ կարողացել է լավ պահել։ Օրը եղել քաբաբ է կերել, օրը եղել խաշեք կերել եւ այլն։ Վերջին շրջանում, երբ որ նա ֆինանսական խնդիրների առաջ է կանգնած եղել, այն ժամանակ, երբ որ խմող էր, ընդունելի էր ձեզ համար։ Հիմա որ խմող է ու գումար չի կարողանում։ Միշտ խմել է։ Դա եմ ասում։ Միշտ, միշտ, միշտ։ Չէ, միշտ խմել է, միշտ կռիվներ արել է, չէ՞, ամբողջ խնդիրը դա է։ Երբ որ գումար ուներ, ոչինչ, ընդունելի է։ Հիմա որ համ խմող է, համ էլ գումար չունի, ինչներից է պետք, եթե։ Ոչ, ինքա ինչի՞ բա պետք է հիմա փողի մամատան դուք կտրեի։ Բաժակից խելը։ Այ հենց դրա մասին էլ ասում եմ։ Բանը դուք ինչու՞ չեք ասում։ Հիվարքի շորեր հանգնեմ այսօր սրանն եմ վերցե, էսի սրանն եմ վերցե, խիբ լավ չի։ Ոնց եք հարցի լուծում դες։ Եթե դուք այսօր հրաժարվեցիք այս տղամարդուց, դուք եք ավելի լավ ապրելու, թե ձեր երեխաները։ Դուք ինչո՞վ։ Ինչպե՞ս։ Հավաքարարություն եք անեմ, կաֆե, կաֆե կաշխատեմ։ Դե հիմա։ Բայց դες ինչ է խանգարում նույն հավաքարարությունը եւ սրճանում աշխատելը տղամարդու ներկայությունը։ Ես ինչ չեմ։ Էսի նոր տարին իրար է չարեցին։
Աղաչես, խնդրես, խնդրում եմ, ել չեմ խմի, մամայինքը տանելու եմ բուժման։ Գնացել եմ։ Նորից նույն պատմությունը։ Միլիցայությունից մարդ եմ հրավիրել, որ մեր անդորը չխանգարի։ Արդյոք այս ընտանիքում երբևէ եղել են ամուր կապեր եւ հնարավոր է այսօր թուլացած կապերը վերականգնել։ Մենք փորձենք հասկանալ միասին տաղավար վերադառնալով մի քանի րոպեից, սա կիսաբաց լուսամուտներն է։ Տեստելու զգայարանը կորցրած Սերգեյը եւ պարակտման եզրին հայտնված իր ընտանիքն այսօր կիսաբաց լուսամուտներում են։ Մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Սերգեյ, հարցս ձեզ է վերաբերում։ Դուք այսօր գալով այստեղ ձեր դերևս կնոջից, ձեր երեխայի մորից եւ նրա մորից ի՞նչ պահանջներ եւ ի՞նչ խնդրանք կամ, չգիտեմ, ի՞նչ ակնկալիքներ ունեք։ Խնդրում եմ, որ ինքը իմ կողքը լինի։ Այդպես բան չկա, որ քո կողքը մնալ գիշեր չէր զանգել էր ասում էր պապայիս ուտես օնամոտ դեմ է։ Ներեգությունների տիկի։ Եթե մամագաշկերը։ Եթե իր աղջիկը կարում է ինձի, ես չեմ միանա։ Իմ մամայի որովհետև չկա մամա դեքքան տակքան տրիապկա։ Բա հետո ուսում եք մամա։ Քո մաման մեր չի գնաց այս տղամարդը չխմի։ Այ տականք, այ անաղարջի։ Ձեր նման կանաց այս տղամարդը չխմել ո՞նց դիմի։ Մի վարքան մտածեք։ Սերգեյ, իսկապես նա ձեզ։ Բայց դուք կողքից տեսեք ձեր պահվածքը, հա դուք պատկերացրեք, մենք դուք ինչ եք ախպեր եմ լավ։ Սերգեյ, բայց վիրում եք հայարասում եք ուրիշ բան խոչի անի, բայց ձեր պահվածքը այդ ուրիշ բան այդպես հնարավորություն չունեմ ասել։ Գայանե, ես ուղարկի խնդրեցի ձեր։ Իմ արեմը օպերացիա։ Գայանե, լավ էլ մի խնդրում եմ ձեզ։ Այս օպերացիան ուրիշ է, բայց Գայանեն ձեզ պետք է հիմա։ Այս կինը ձեզ հիմա պետք։ Այ հիմա ինձ էլ է այդ հետաք։ Նա իր բեշերն էլ եմ տալի իրա։ Այ երեխան։ Այս պետք չի, բա ասում եք պետք է։ Դե հիմա այն։ Ես վիճակով եթե իր մայրը կողից խոսա, քույրը կողից խոսա, ինձ կան տարա։ Մայրն էլ կապ չունի, քույրն էլ, նա ձեզ չի սիրում։ Հիմա դուք ուզում եք այս կինը տարի է ես արդեն գիտեմ։ Պրոստը ես իրան պահել եմ, որպես տղա։ Սերգեյ, դուք ուզում ձեր կողքին լինել։ Սերգեյ, լավ, եթե այդքանը գիտակցում եք հիմա, 2 րոպե առաջ այստեղ հնչեցրած միտքը ինչին էր, որ նա վերադառնա։ Ինչին է ձեր պետք։ Ես չեմ ուզում իմ երեխեն միայն, ասենք առանց ծնողի մեծ Սերգեյ, ես ես մի բան ասեմ, հա, ուրեմն ինքը պրոբլեմ ունի վաղ ամուսնանալու։ Եթե նա ձեր նման տղամարդու, որը պատահն ու ամենը երեխաներին, հետո համատեղ ամուսնության մեջ դու երրորդ երեխան, հա, որը հիմա ձեր մոտ է, եւ եթե նա այդ, մենք հիմնվում ենք փաստերի վրա, դուք խնդիր չունեք, այդ ինքը պետք է մտածի, նա վաղը ում հետ է ամուսնանում, ո՞նց է ապրում եւ ինչ է անելու, հասկանում եք, դուք հանգիստ կամուսնանաք նրանից, ես հաստատ հավատացած եմ։ Մականուսանը մեկը կարդ էլ իր։ Տիկին Արաքսյան, ձեր աղջիկը հիմա շանսեր ունի արդեն 2-րդ անգամ ամուսնացած։ Չէ, հիմա չունի։ 3-րդ անգամ ամուսնանալու։ Հիմա ով պիտի ա։ Թակավոր երեխեք։ Ես ասում եք, տղամարդուց ա գալի կնոջը։ Մի րոպե կլսեք։ Բայց ունեն ա տղամարդ, բա ո՞նց ալնել։ Մի րոպե խնդրում եմ լսեք, Գայանե։ Գիտեք որտեղ է ձեր սխալը, որ կյաժը շատ լավն է, ձեր նախկին ամուսինը թակավոր է, ամեն տեղ տղամարդկանց գովեցիք, բարձացրեցիք, բայց Սերգեյին որևէ ձևով դուք չբարձացրեցիք։ Դրա համար ինքը պիտի խմի անպայման, որ ինքը բարձրանա, դառնա այն մակարդակը, որ աշխատենք իր հետ, ինքը չխմեց։ Դուք միանաք եք բարձրացնողը, բայց դուք բացարձակ քայլ չեք անում։ Իսկ դուք էլ շատ եք։ Իր մաման խոսք էր տվել։ Հիմա Ոնդերից հետո իր տղուն տաներ հիմա եթե ես բուժման էդ էլ չեղավ։ Լսեք, հիմա ձեզ պարոն Մերաբյանը առաջարկ ունի։ Եթե ես ձեզ երաշխավորում եմ, որ այդ մարդը էլ չի խմի։ Ես չեմ հավատում։ Ես իրան չեմ ասում, ես ինձ եմ ասում։ Ինքը ստորագրություն էլ ա տվել, ասել ա չեմ խմի։ Միլիցայություն ստորագրություն ա տվել, որ չեմ խմի։ Միչև չիմանամ, չեմ միանա։ Այսինքն դուք արդեն տրամադրված եք, որ ոչ մի չէ, բայց արդյոք նախապայմանը դնում է, որ եթե տեսնեմ, որ չի խմում, կմիանամ։ Ճիշտ է, ճիշտ հասկացա, գանե։
Թո պարկի բուժվի, միանամ, ես այդ այն պայմանը։ Հասկացա, այսինքն եթե այդ մարդը ինքն էլ է մեղքի, թե իմ համար նա ասում է, որ դանակը գողի փորած, ախ մեղքա։ Ես ասում ինքը շատ լավն է օյակ վախտ, շատ հաճելի է, իմ մաման էլ միշտ ասում է, աղջի ձենը ցուս։ Ինչքան եմ ասես սկվի։ Ինքն էլ է մեղք, ինքը այն անգամ։ Դե ասում ենք, եթե այս մարդը բուժվի, այդ մի վախտ իրան լեզուն է։ Իմ քորաշկերով եմ տենում ինքան։ Դե չխամի, գնա թո պարկի բուժվի ամոչ։ Գանե, լավ, եթե մենք լսենք մի քիչ էլ Սերգեյ, գանե։ Եթե մի քիչ էլ լսենք Սերգեյին ու այսքան էլ ինքը ճիշտ լինի, որ օրինակ ձեր լեզուն մի քիչ երկար է։ Ինչի՞ չկա իսկ կան է։ Լեզուն երկար է։ Ինչի՞ համար է երկար։ Կարա դու ես դրել վերանալ։ Ինչի՞ համար, որովհետև շատ բաներ քո աղջիկն ա դարձա։ Բայց քո ինչա, քո կողնա որ գա իրան դեր տանել հաճելի։ Իմ քուրը կապ չունի դե, իմ քուրը իմ երեխին պահել է։ Տիկին Արաքսյան։ Տիկին Արաքսյան, ես հասկացա, որ մենք առանց ձեզ ավելի լավ կհասկանանք։ Եկեք ես շատ լավ։ Եկեք ես ձեզ ուղեկ ասենք գնա պարտի, դուք օգնենք, որ ինքը գնա պարտի, դուք իրանը օգնեք, լավ աշեմ թխում պահում եմ։ Տիկին Արաքսյան, ես խնդրում եմ Տիկին Արաքսյանին ուղեկցեք, մենք ամուսինների հետ փորձենք հասկանանք, որովհետև ոնց հասկանում եմ, այս դեպքում ավելի էական կլինի տեղաշարժ առանց Տիկին Արաքսյանի։ Բայց շատ լավ, ես ձեզ դեր կհրավիրեմ, ես ձեզ կհրավիրեմ, շնորհակալ եմ։ Խնդիրը նրանն է, պարոն Մուրադյան։ Ես հուսով եմ, որ հոգեբաններին ինչ որ մի բանով ավելի օգտակար կարողացա։ Իվան Դանոց Իդիար չբուժվի չեմ։ Ես կարծրատիպեն անջկա, ցտեղել հնչեց մի րոպե։ Մեր հասարակությունում կարծրատիպը ձևավորված, որ գիտեք, իշքա տղամարդը կնոջը պետք է միշտ ֆինանսապես պայ։ Իսկ եթե այդ տղամարդը իսկապես հաշմանդամ լինի, չկարողանա քինի ինչ պետք է անի։ Ես առաջարկեցի քիչ առաջ բարձրաձայնված, որ պատրաստեր գնալ հավաքարությունում, ես միայն դա ձած ես չեմ ասում, եթե ես ամեն ինչ ունենամ, կներեք այսպես կանեմ, շատերը կողքս կհավաքվեն։ Դա նաև մեր նախնիներն էին ասում, երբ որ ասում էին, մեր ծնողները մեզ ասում էին, տղա ջան, եթե դու մեծ հարուստ, հարուստ լինես, սեղանքը գցես, բոլորը կգան կողքդ կհավաքվեն։ Նույնը կինն է, կինը պետք է կողակից լինի և ոչ թե ֆինանսական կողակից։ Ներեցություն։ Նաև Դավթյանի խոսքը շարունակել, արդեն ոչ իր աչքի կորուստը եղավ ձեր բարեկամի պատճառով, իրանից կարելի էր լիքը բան հանդուրժել։ Չկա տես բան։ Չէ՞։ Դա բարոյական խնդիրներ են, չէ՞, որ ասում է տերես, տերեմ, հնազանդես, հնազանդեմ։ Չէ՞, շնորհակալություն, շնորհակալ լինելը, հանդուրժելը, կողքը մնալը, իրան գովալը, դա չի կարելի։ Դե մենք նեն չի ո աշկի պահով ես ասելա մի գնա մի արի ես կա։ Չէ, ես ձեզ ուրիշ հարց եմ տալիս, եւ դուք այդ հարցին չեք կարող պատասխանել, որ ձեր ընտանիքի պատճառով եղավ, նա դրանից հետո ինչ էլ աներ, եթե դուք իրան տենց բանը չներկայացնեք, ես ձեզ այդ բանը չեմ ասի։ Հիմա ես եմ իր անունից ձեզ ներկայացնում այդ նույնատիպ բանը, բա ինչի՞ չեք հանդուրժում։ Այդ ոնց է լինում, ուր է բարոյականության դաշտը, եսի նկատի ունեմ են վեհ բարոյականության դաշտը, ուր է, չկա, ձեր երեխաներն էլ են այդպես մեծանալու և իրանց ճիշտ այդպես դուք կյանք եք հիմա հարթում, դա իմացեք։ Այստեղ ուղղակի տեսեք, պարոն Մուրադյան, այստեղ տաղավարում կարողացանք անել միջամտող կողմերին, բայց արդյոք դա կարող ենք կյանքում, շատ են հենց միջամտող կողմերը, այո, ճապիկ շատ տեղին նկատեցիք, բայց ցավոք սրտի հասարակություն չի կարող անընդհատ վերահսկողություն պահել ընտանիքների վերաբերյալ, ոնց որում դրանք շատ են, հա, որոնց կյանքին միջամտում են, կապ չունի, որ մի կողմն է, այական չի, ոչ թե ես արդարացնում եմ մի կողմին կամ մյուս կողմին փնովում, այլ ուղղակի դուք երկուսդ էլ նախ ինքնուրույն չեք, եթե ձեզ գոնե հրահարող չկա, ձեզ էլ խմիչքն է հրահարողը, դե հիմա տեսեք, հիմա նայեք, նույն հաջողությամբ էլ ձեր ընտանիքի անդամներն են դա, նույն հաջողությամբ էլ ձերոնք։ Եթե դուք նկատում եք աչքի փուշը մյուսի, խնդրում եմ նկատեք նաև ձեր աչքի գերանը, ամբողջ խնդիրը դա է։ Դե հիմա այսպես ասենք, երկու բաժակ խմել եմ, հացը կերել եմ, բացել եմ Գայան ջան, տեղերս բաց պարկեմ։ Սերգեյ, թե քանի բաժակ եք խմել, դա կարևոր չի, կարևորը այդ դրանից հետո ինչ ազդեցություն է թողել, դուք որպես անձ ոնց եք սկսել ձեզ դրսևորել։ Չէ, ուրեմն ես եմ բացել, այդ տղամարդու ասելիք չի է, որ այնքան է խոսում կինը, որ տղամարդուն ունի ցան, այս բան չկա, տղամարդը մնում է տղամարդ, կինը ոնց կարա ունի ցանի։ Երևություն եմ խնդրում, որ ասում ես սուս մնա, ինքը դե խմիչքը դրա լուծումը չի, բենզին լա, դե գնա որոշի ընտանիքի տեր, հիմա տեսեք, հիմա տեսեք, հիմա մենք ձեզ առաջարկել ենք, դուք ամեն մեկը դելի արդարանում եք, զրուց եմ արել, կապ չունի, ես 5 անգամ եմ գնել, չեմ ամեն անգամ եթալու գամ, ու ես գնացել եմ նորից իրան ասել եմ, ես 6 տարվա փեսա եմ, ես չեմ տեսել մի օր իրացան օգնել, նստել իրան բաց, ախի չեն արի, իմ ամա չի ուզում բաժանվել,
Գանե։ Իսկ այն մտածել եք, եթե մի կողմ դնեք մտածելակերպը ու ձեր մայրիկի բղավոցները նույնիսկ կադրից դուրս։ Եթե դուք նստեք ձեր ամուսնու հետ առաջին հերթին խոսեք, ոչ թե դու սա ասեցիր, Պողոսը նա ասեց, դուք ընդհանուր հայտարարի կարող եք գալ ըստ իս։ Բայց մեզանից որևէ մեկը ոչ ձեր, ոչ ձեր փոխարեն չի ապրել այն, ինչ ապրել եք։ Իմ խնդրանքը կամ հորդորը ընդունեք, հա՞։ Նստեք առանց կողմնակի անձանց զրուցելու, որովհետև այստեղ դուք կրկնեցիք այն, ինչ բազմիցս եղել է թե ձեր տանը եւ թե ձեր տանը։ Ես հուսով եմ, որ դուք առաջին հերթին որոշում կայացնելուց կմտածեք ձեր երեխաների մասին, համատեղ եւ ոչ համատեղ։ Այսպիսիներ կիսաբաց լուսամուտները։ Առողջ ու երջանիկ եղեք, եւ եթե հարցեր ունեք, որոնք լուծում են պահանջում, եկեք դա անենք միասին։ Կհանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։